2017 թվականի մայիսի 4-ի համար 526Ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող ֆինանսների նախարարի առաջին տեղակալ Կարեն Բրուտյան։ Խնդրեմ, պարոն Բրուտյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, 2019 թվականի աշնանը մենք ախտորոշման արդյունքում գնումների համակարգի բացահայտեցինք մասնակիցներին ներկայացվող որակավորման պահանջների սահմանման եւ դրանց գնահատման հետ կապված նշանակալի ռիսկեր, որոնք հանգում էին նրան, որ սահմանվող չափանիշները ոչ միշտ են համարժեք գնման առարկայի մատակարարման համար իրականում պահանջվող որակավորմանը եւ գնահատման գործընթացն էլ հիմնականում կրում էր ձևական բնույթ, քանի որ բացառապես փաստաթղթային եւ հավաստումների ստուգման արդյունքում պետական մարմինը գալիս էր եզրահանգման, հետո գործնականում արդեն պայմանագրի կնքման ժամանակ իհայտ էին գալիս խնդիրներ, որոնք որ ապացուցում էին, որ այդ որակավորման պահանջները եւ դրանց գնահատման կարգը համարժեք չեն եւ պատասխանատվությունը ի վերջո չէր առարկայանում եւ դա հանգեցնում էր պայմանագրերի լուծման, վեճերի եւ նման բացասական հետևանքների։ Դրա արդյունքում կառավարությունը 2019 թվականին ընդունեց արմատական փոփոխությունների փաթեթ, որով որ որակավորման պահանջների սահմանման եւ դրանց գնահատման գործընթացը ըստ էության պետական մարմինների համակարգից տեղափոխվեց ֆինանսական համակարգ, մասնավորապես պահանջվեց, որպեսզի որակավորումը երաշխավորելու համար բանկերի կողմից ներկայացվեն բանկերի կողմից տրամադրված բանկային երաշխիքներ։ Այսինքն գնահատման եւ որակավորման պահանջների սահմանված գործառույթը պետական կառավարման մարմիններից տեղափոխվեց բանկային համակարգ, ռիսկը դրա թերի գնահատման թողնելով բանկային համակարգի վրա։ Արմատական էր նաեւ այն, որ 100% սահմանվեց պայմանագրի գնի չափով ներկայացվելիք երաշխիքի չափը, ինչը դեռ սկզբնական փուլում մենք ինքներս էլ հասկանում էինք, որ կարող է որոշակի դժգոհությունների առիթ դառնալ։ Դեռ 2019-ին մենք պայմանավորվեցինք, որ այնուամենայնիվ կգնանք պահանջների խստացման պայմաններով եւ ելնելով փաստացի համակարգի կիրառման արդյունքներից, եթե կարիքը լինի, կվերանայենք։ Այս ընթացքում տարբեր բարձրաձայնումներ են եղել հարցի, տարբեր ֆորմատներով քննարկումներ են եղել, ինչպես գործարար համայնքի, այնպես էլ մեր պետական գործընկեր մարմինների հետ, անգամ ազգային ժողովում լսումներ են կազմակերպվել այս հարցի վերաբերյալ եւ եղել են տարբեր առաջարկներ, ընդհուպ ամբողջությամբ կամ մասնակի վերադառնալ հին համակարգին, բայց հիմնական դոմինանտող մոտեցումը նա է եղել, որ ընտրված մոտեցումը ուղղությունը արդարացնում է իրեն, սակայն 100% բանկային երաշխիք ներկայացնելու չափը ոչ համարժեքորեն բարձր է։ Եվ որպես արդյունք այդ քննարկումների եւ համակարգի փաստացի կիրառության նախապատրաստվել է սույն փաթեթը, որը ներկայացնում է այսօր ձեր քննարկմանը։ Առաջարկվող հիմնական փոփոխությունները հանգում են հետեւյալին։ Նախ մենք ժամանակին սահմանել էինք, այսպես ասած, փոքր բիզնեսի համար գնումների գործընթացում մասնակցության նպաստավոր պայմանների շեմ, դա մինչև 10 միլիոն դրամանոց գործարքներ էր, երբ որ էլի ապահովման համակարգը գործում էր էլի 100%-ի չափով, բայց ոչ թե բանկային երաշխիքի ձևով, այլ տուժանքի պայմանագրի ձևով։ Սա խոշոր իմաստով միակողմանի հաստատված փաստաթուղթ էր, որով տնտեսվարողը պարտավորություն էր ստանձնում հետագայում վեճերի դեպքում պատասխանատվություն կրելու։ Մենք հիմա այդ շեմը բարձրացնում ենք, դարձնելով 10 միլիոնից 25 միլիոն, որը որպես եթե վիճակագրական տվյալներով ասենք, հնարավորություն ավելի մատչելի պայմաններով գնումների գործընթացում ներգրավելու փոքր բիզնեսի համար գործարքների քանակով կաճի շուրջ 15%-ով, իսկ գումարային արտահայտությամբ շուրջ 50%-ով, այսինքն այդ շուկային առաջարկվող բիզնես հնարավորությունը շուրջ 50%-ով ավելացնում ենք։ Երկրորդ փոփոխությունը, որ արվում է, դա դասակարգվում է
25 միլիոնից մինչև 70 միլիոն եւ 70 միլիոնից ավել գործարքները որպես միջին եւ խոշոր գործարքներ եւ միջին 25-ից 70 միլիոն գործարքների համար որակավորման ապահովում ներկայացնելու շեմը, որը նախկինում 100% էր, իջացվում է 15%։ 70 միլիոն դրամից ավել գնումների դեպքում որակավորման ապահովման 100%-անոց շեմը իջացվում է 30%։ Այստեղ մի կարևոր հանգամանք արժի նշել, որ գործող համակարգով որպես որակավորման ապահովում կարող էր ներկայացվել միայն բանկային երաշխիք, ինչը մասնակիցների մոտ գործնական դժգոհություններ էր առաջացնում այլընտրանքի բացակայությամբ պայմանավորված։ Քննարկումների արդյունքում հանգեցինք նրան, որ պետք է առաջարկել այլընտրանք եւ այլընտրանքը կարող է լինել ապահովագրական ընկերությունների կողմից բանկային երաշխիքի տրամադրումը։ Հաջորդ այլընտրանքը ըստ էության կայանում է նրանում, որ առաջարկում ենք, որպեսզի բոլոր այն կազմակերպությունները եւ իրանց պաշտոնական ներկայացուցիչները, որոնք կունենան միջազգային վարկանիշավորում Standard & Poor's, Moody's եւ Fitch կազմակերպությունների կողմից ինչ որ ունի Հայաստանը եւ ավել, այս կազմակերպությունները որևէ ապահովում չեն ներկայացնի, որովհետեւ վստահության ու անվստահության մակարդակը նույնն է ըստ էության եւ վստահությունը երաշխավորելու համար այլ գործիքների կիրառումը անհրաժեշտ չի։ Որոշման նախագիծը քննարկվել է նաև հակաճգնաժամային միջոցառումներին արձագանքելու տեսակետից եւ որպես միջանկյալ միջոց առաջարկվել է, որպեսզի 2021 թվականի ընթացքում կանխավճարի հատկացման հնարավորությունը, որը գործող օրենսդրությամբ 30% է, ավելացնել մինչև 50%։ Իհարկե նախատեսելով, որ 2021 թվականի հունվարից դա կիջնի կդառնա 22 թվականի հունվարից ներողություն կիջնի կդառնա 30%։ Պարոն վարչապետ, սրանք ըստ էության այն հիմնական փոփոխություններն են, որոնք որ բազմաֆորմատ եւ երկարաժամկետ երկար քննարկումների արդյունքում առաջարկվում է հաստատել։ Օգտվելով առիթից ուղղակի ուզում եմ բոլոր ներգրաված կողմերին շնորհակալություն հայտնել արդյունավետ քննարկումների համար։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Համեցեք, պարոն Արաքել։ Շնորհակալություն, պարոն Բորոսյան, ձեր նշած այդ միջազգային վարկանիշային կազմակերպությունների կողմից տրամադրված վարկանիշների պարագայում այդտեղ ձևակերպումը կարծում եմ մի փոքր տարընթերցումների տեղի կարող է տալ, որովհետև նախ նշված է Հայաստանի ռեյտինգից վարկանիշից առնվազն Հայաստանի ռեյտինգի չափ եւ բարձր, կարծում եմ պետք է ճշգրտի որ ռեյտինգի մասին է, առնվազն եւ նշենք սուվերեն ռեյտինգի, որովհետեւ եւ պետությունը եւ ընկերությունները ունեն բազմաթիվ ռեյտինգներ, որ համադրվի, օրինակ մենք պետությունը Standard & Poor's-ի ռեյտինգ չունի, սակայն այս կարգավորմամբ, եթե օրինակ որևէ կազմակերպություն Standard & Poor's-ի ռեյտինգ ունենա, Հայաստանը չունի, այդ համեմատությունը հնարավոր չի իրականացնել, ու միևնույն ժամանակ հաշվի առնելով, որ իրականում Հայաստանում գրեթե բացակայում են նման վարկանիշային վարկանիշ ունեցող կազմակերպությունները բացի ֆինանսական ոլորտից, այսինքն փաստացի նման ընկերություններ չեն լինի, այսինքն այդ մեխանիզմը կարող ենք ավելի պարզեցնել, դնել ընդհանրապես միջազգային ռեյտինգ ունեցող կազմակերպությունները D-ից բարձր, որ նաև այդ տարընթերցումներից խուսափենք։ Շնորհակալություն։ Սուվերեն ռեյտինգը ավելացնելու մասով ընդունելի է, ձեր թույլտվությամբ կավելացնենք։ Ռեյտինգների մասով նախ Standard & Poor's-ի մենք ունենք արժեթղթերի կապիտալի շուկայի զարգացման ծրագիր, որով Հայաստանը մինչև հունիս ամիսը պետք է ստանա այդ ռեյտինգը եւ մինչև հունիս միգուցե կիրառելի չի լինի Standard & Poor's-ի մասով, բայց դրանից հետո արդեն Հայաստանը կստանա ռեյտինգը եւ կիրառելի կլինի։ Չնայած այդ հարցը, որ գրել ուղակի անպատասխան ռեյտինգ ու չկոնկրետացնել, շատ երկար քննարկվել է դեռ ժամանակին փոխվարչապետ Գրիգորյանի կենտրոնական բանկի հետ եւ մենք հանգեցինք նրան, որ շատ ռիսկային է նման ճանապարհով գնալը, որովհետեւ ինքնահռչակ ռեյտինգ հրապարակող կազմակերպություններ կարող են հայտնվել եւ սա դառնա այս երաշխիքների համակարգից խուսափելու ինչ որ մի գործիք։ Դրա համար որոշվեց, որ եթե ներենք դնում այդ ռեյտինգավորման համակարգը, որպես առաջին քայլ գնանք հանրահայտ ռեյտինգավորման կազմակերպությունների ճանապարհով, հետո եթե
ի հայտ կգան նորերը, որոնք որ ընդունելի կլինեն, այդ ցանկը, որ այսօր 3-ն է, կավելացնենք։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ այսօր մի քանիսն են, այս գործիքի կիրառումը հենց այդ մի քանիսը ավելացնելու նպատակել հետապնդում է, որովհետև խոշոր իմաստով մենք ինչ ենք ասում այս գործիքով, որ եթե դուք բավարար չափով հրապարակային եք, եթե դուք ձեզանից ռիսկեր չեք գեներացնում, ապա դուք կարող եք վարկանիշավորվել եւ այդ վարկանիշավորումը կբերի այնպիսի առավելության, որ դուք գնումներին մասնակցելու հետ կապված լրացուցիչ ծախսեր եւ գործընթացներ չեք անի։ Այսինքն մենք սրանով խթանում ենք, որպեսզի այդ կազմակերպությունների քանակը ավելանա։ Շնորհակալություն։ Համեցիկ բան առաքել։ Պարոն Բորոսյան, ես նկատի չունեի ցանկացած վարկանիշային, ես նկատի ունեի այս 3 հեղինակավոր վարկանիշային ընկերությունների կողմից ստացված ցանկացած վարկանիշ, ոչ թե Հայաստանի առնվազն Հայաստանի վարկանիշ եւ բարձր, որովհետեւ գիտեք, որ Հայաստանի վարկանիշից բարձր մասնավոր ընկերությունները վարկանիշ չեն ստանում, այսինքն մասնավոր ընկերությունների վարկանիշը կարող առավելագույնը լինի Հայաստանի ռեյտինգի չափ հիմնականում, եւ եթե մենք դնում ենք Հայաստանի ռեյտինգից բարձր, պրակտիկայում չի կարող հայկական ընկերությունը պետության վարկանիշից բարձր վարկանիշ ստանա, հետևաբար իմ առաջարկը կանում է նրանում, որ միջազգային վարկանիշային կազմակերպությունների 3 հեղինակավոր վարկանիշային կազմակերպությունների կողմից ստացված ցանկացած վարկանիշ դեֆոլտից բարձր։ Ինչից բարձր կներ։ Դեֆոլտից բարձր։ Համեցիկ։ Կարող ենք իհարկե քննարկել, նախ գրված է, որ Հայաստանի վարկանիշ եւ ավել, իսկ դրանից ցածր դա իր մեջ արդեն ռիսկ է պարունակում։ Իսկ եթե ռիսկ է պարունակում, այդ ռիսկը պետք է ապահովագրվի տվյալ դեպքում երաշխիքի ձևով։ Մենք այդ է եղել տրամաբանությունը, ցածր ռիսկով սուբյեկտին, այսպես ասենք, արտոնյալ պայմաններ տալը մեր կարծիքով այդքան խրախուսելի չի, բայց ուզում եք հետագա քննարկումներում անդրադառնանք այս համակարգի գործնական կիրառության արդյունքներով, եթե խելամիտ կհամարվի, ապա առաջ կգնանք։ Շնորհակալություն։ Ինձ թվում է այստեղ նաև եթե ստանդարտ են փորձի դեպքում գուցե մինչև Հայաստանի ռեյտինգ ստանալը այս ուղղակի չգրենք, որպես տարընթերցումների տեղիք չտա։ Վարչապետ, այս process-ները արդեն, այսինքն մենք կոմիտեի նիստին նաև ստանդարտ են փորձի հարցն ենք քննարկել եւ գործընթացը այնպես կլինի, որ ընդհանուր առմամբ մենք շուտով կրեյտինգավորվենք, կստանանք սուվերեն մեր։ Լավ, եթե գործնական խոչընդոտներ չառաջացնելու խնդիր չեմ տեսնում։ Համեցիկ։ Ուզում եի ընդհանրապես ասել, որ այս միջազգային ռեյտինգավորող ընկերությունների ռեյտինգ ունեցող ընկերությունների ցանկը վերաբերում է ոչ միայն Հայաստանի ներսում գործող ընկերություններին, այլ նաև դրսում, իսկ այդ էականորեն ընդլայնում է շրջանակը, իսկ Հայաստանի ներսում կան ընկերություններ, որոնք իրականում Հայաստանի սուվերեն ռեյտինգից մի աստիճան բարձր ռեյտինգ ունեն, պես որ այստեղ էլ ոնց որ հնարավորությունները մի քիչ ավելի շատ են, ես լիովին կիսում եմ պարոն Բրուտյանի կարծիքը, որ սահմանափակվենք հենց այն ռեյտինգով, որը Հայաստանի սուվերեն ռեյտինգն է, եւ նաեւ ուզում եմ ասել, որ այս գործիքը մտել է այս կարգավորման մեջ այն նպատակով, որպեսզի շահագրգռի հայաստանյան ընկերություններին գնալ կորպորատիվ կառավարման եւ ավելի թափանցիկ եւ ավելի արևմտյան ոճի բիզնես վարելու կանոններով եւ սա ուղղակի մի հատ փոքր խթան է, որպեսզի ընկերությունները, ովքեր ներգրաված են պետական գնումներում, դիտարկեն այս հնարավորությունը եւ ռեյտինգավորվեն եւ արդյունքում մենք ունենանք ավելի լայն բազա լավ ընկերությունների, որոնք կարող են արդեն ավելի մեծ գործարքներ կնքել։ Համեցիկ բան գրի։ Ուզում եմ ավելացնեմ, միանգամայն համաձայն եմ պարոն Քերոբյանի, այստեղ խնդիրը նայա, նախ մի հատ երկու հատ ընկերություններ կան, որ Հայաստանի ռեյտինգին հավասար ռեյտինգ ունեն եւ պոտենցիալ մասնակից են, բայց այդ իմաստով ճիշտ եք ասում, երևի ռացիոնալ կլինի, բայց դրսի կազմակերպությունները եւ մեր կարգավորումների մեջ, եթե ես չեմ սխալվում, կա մի դրույթ, որ այդ ռեյտինգ ունեցող կազմակերպության դիլերը նույնպես հանդիսանում է ռեյտինգ կրող, ինչ կհանգեցնի նրան, որ
մենք բազմաթիվ խնդիրներ ենք ունեցել, երբ որ դրսի կազմակերպությունը, որը ունի վարկանիշ, պետ գնումներին մասնակցելու համար մենք ստիպված ենք եղել իրենից պահանջել բանկային երաշխիք, որը առաջացրել է բազմաթիվ խնդիրներ, եւ այս դրույթով մենք այդ խնդիրը լուծում ենք։ Դրսի այն կազմակերպությունը կամ իր պատշաճ լիազոր ներկայացուցիչը Հայաստանում, որը վարկանիշի կրող է, որը հավասար է Հայաստանի Հանրապետության վարկանիշին, այլևս կարիք չունենա հավելյալ պարտավորության կատարման ապահովման միջոցներ ներկայացնել, այդ թվում բանկային երաշխիք։ Մրցակցային ենք սարքում ավելի։ Համեցեք բանկը։ Մի բան կուզենայի ավելացնել, որ այս որոշումը տարածվելու է այն բոլոր process-ների եւ այն բոլոր գործարքների վրա, որոնք հիմա ընթանում են, այսինքն արդեն կնքված է պայմանագրեր կամ արդեն գնումների process-ի մեջ է, եւ դա հնարավորություն է, որպեսզի անմիջապես էական լիկվիդայնություն լցվի շուկա։ Շատ լավ։ Այլ հարցեր։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, շատ ողջունելի այս փոփոխությունը մարզերում իրականացվող շինարարական ծրագրերում հատկապես մարզային ընկերությունները տարբեր դժվարությունների էին բախվում եւ այս փոփոխությունը լրացուցիչ նոր հնարավորություններ կբերի եւ այնպիսի իրավիճակ էր առաջացել, որ Հայաստանում մանր եւ միջին հզորության շինարարական ընկերությունները չէին կարողանում զարգանալ եւ ավելի մեծ շինարարական այսպես մրցույթների տենդերների մասնակցել, կարծում եմ այս հարցն էլ կարգավորվեց, շատ ողջունելի է, որ ապահովագրական համակարգն էլ է ներգրավում, որովհետև միայն բանկայինը կարծես սահմանափակումներ կար, կարծում եմ մարզերում հատկապես իրականացվող խոշոր ծրագրերում մրցակցությունը կավելանա, շատ ընկերություններ կմասնակցեն, ինչը նաև կբերի հայտարարվող մրցույթների արժեքի իջեցմանը եւ մի խնդիր էլ կար մարզերում գրանցված ընկերությունները իրենց գույքը Երևանում գրանցված գույքից կադաստրային առումով բավական տարբերվում են եւ շինարարական ընկերությունները չէին կարողանում թեև բավական գույք ունեն, չէին կարողանում այդ երաշխիքը բանկային երաշխիքը ունենալ կարծում եմ այս տոկոսների փոփոխությունը նույնպես հնարավորություն կընձեռնի այդ ընկերություններին իրենց միջոցները այլ տեղ ներդնել հատկապես նոր տեխնիկաներ ձեռք բերել եւ դրանով հզորությունները մեծացնել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ուրեմն արձանագրենք ինչ կարգի փոփոխություններ են տեղի ունենում եւս մեկ անգամ նախկինում, այսինքն մինչեւ այս պահը գործող որոշմամբ բանկային երաշխիք չէր պահանջվում մինչեւ 10 միլիոն դրամանոց պետական գնումների պարագայում, այս շեմը հիմա բարձրանում դառնում է 25 միլիոն, ընդ որում նախկինում տուժանքի տոկոսը 100% էր, հիմա տուժանքի չափը նվազեցվում է 15%, 25 միլիոն դրամից 70 միլիոն դրամ գնումների դեպքում բանկային երաշխիքի չափը 100%-ից նվազեցվում է մինչև 15%, 70 միլիոն դրամից ավել գնումների դեպքում բանկային երաշխիքի չափը 100%-ից նվազեցվում է 30%, 25 միլիոն դրամից ավել գնումների դեպքում բանկային երաշխիքից բացի կարող է ներկայացվել ապահովագրական ընկերության կողմից թողարկված երաշխիք 2021 թվականի համար կանխավճարի չափը, այսինքն սա այն կանխավճարն է, որ պետությունը վճարում է շահած ընկերությանը, մինչ այս պահը 20% էր, առավելագույն կանխավճարի չափը հիմա մեծացվում է, դարձնում է 50%, 2022 թվականից կդառնա 30% եւ ի վերջո մասնակցի որակավորման ապահովման նպատակով երաշխիք չի պահանջվի այն ընկերություններից, որոնք ունեն Fitch, Moody's կամ Standard & Poor's միջազգային վարկանիշային կազմակերպությունների կողմից շնորհված Հայաստանի Հանրապետությանը հավասար եւ ավել երաշխիք։ Հույս ունենք եւ համոզված ենք, որ այս որոշումը տնտեսական էական աշխուժություն կբերի եւ ըստ այդմ առաջարկում եմ քվեարկել ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի